Գորիսի ծեծկրտուքի գործով տուժող ճանաչված Հարութ Զաքարյանին հինգշաբթի Մոսկվայում կվիրահատեն, ինչպես Ազատությանը տեղեկացրին Զաքարյանի հարազատները, բժիշկները փորձելու են պահպանել երիտասարդի աչքը։ Նրանց խոսքով սա աչքը պահպանելու ըստ էության վերջին հնարավորությունն է։ Հիվանդանոցից այսօր դուրս է գրվել Հարութի եղբայրը, նույն գործով տուժող ճանաչված եւ ծեծի արդյունքում քթի կոտրվածք ստացած Մուշեղ Զաքարյանը։ Գորիսի ՍԴՂ Գյոլ կոչվող տարածքում տեղի ունեցած խուլիգանության դեպքից 17 օր անց ըստ նախաքննական մարմնի դեռ գործով մեղադրյալներ չկան։ Ընդդիմադիր Ժառանգության падգամավոր Զարուհի Փոստանջյանը պնդում է, որ ազգային ժողովը հայտարարությամբ պետք է դատապարտի սեփական տան բակում տեղի ունեցած սպանությունից հետո Սուրիկ Խաչատրյանին կրկին Սյունիքի մարզպետի պաշտոն տալն ու դատական իշխանության անգործությունը։ Падգամավորը փորձում է շրջանառության մեջ դնել դեռ 9 ամիս առաջ հեղինակած հայտարարության նախագիծը։ Եթե ժամանակին դատապարտումը լիներ, կարծում է, Գորիսյան վերջին դեպքերը տեղի չէին ունենա։ Պարոն Ռիսկան պաշտոնավարելով փորձում է օգտագործել իր իշխանությունը, գործադրում է ճնշում թե իրավապահ մարմինների նկատմամբ, թե դատարանի նկատմամբ եւ այս ճնշման օգտագործման հետևանքով փաստորեն Բուդաղյանների գործից անհետացել են կարևոր ապացույցներ, որոնք մատնանշում էին, որ ինչ է տեղի ունեցել եւ ինչի հետևանքով է փաստորեն նրանց նկատմամբ քրեական հետապնդումը դադարել եւ անմեղ մարդն է այս պահին մեղադրվում։ Մեջբերում քրեական տար Սուրիկ Խաչատրյանի եւ նրա մերձավորների ներգրավվածությամբ տարբեր հանցագործությունների, հրաձգությունից մինչեւ սպանություն հրապարակված փաստերին եւ վկայություններին քրեաիրավական ընթացք չտալը Փոստանջյանը որակում է որպես հասարակության եւ պետական ծառայության նկատմամբ բացարձակ ցինիզմի դրսեւորում։ Ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը հայտարարության այս նախագիծը չի դնում շրջանառության մեջ, Փոստանջյանի ձևակերպումները համարելով էթիկայի նորմերից դուրս։ Պաշտոնական դիրքի չարաշահում որակելով Փոստանջյանը մինչև վարչական դատարան է հասցրել Սահակյանի մերժումը, հաջողության չի հասել։ Ազգային ժողովի նախագահը հենց այդ դատարանին վկայակոչելով այսօր ասաց, իր գործողություններն օրենքին չեն հակասում։ Թվում է падգամավորին, որ կարող է որևէ падգամավոր մեկին կլասիկ ձևով արտահայտությունով հայհոյի եւ դա դնենք շրջանառության մեջ։ Փոստանջյանը պնդեց. Եթե կան հարցեր կապված բառի կամ բառակապակցության կամ նախադասության հետ, որը համամիջ է պարոն Սահակյանը կամ այլ անձինք, կարող ենք մենք համաձայնությամբ փոխել կամ չհամաձայնվել։ Ազգային ժողովի նախագահն ասաց հեռախոսազրույց է ունեցել Սուրիկ Խաչատրյանի հետ։ Մարզպետը կարծում է իրեն վարկաբեկում են։ Դատաիրավական համակարգ կա, գործում է այնքանով, ինչքանով գործում է, ասաց օրենսդիր մարմնի ղեկավարը։ Գորիսյան դեպքերի մեղավորը կարծում է Սահակյանը պետք է պատժվի։ Երիտասարդը կարող է կորցնել աչքը։ Այդ իմաստով պիտի մարդ պատժվի։ Եթե այդ պատիժը կվերաբերվի Սուրիկ Խաչատրյանի որդին, ուրեմն Սուրիկ Խաչատրյանի որդին կպատժվի։ Սուրիկ Խաչատրյանի եւ նրա ընտանիքի անդամների պատիվը պահող եւ ընդդիմադիր падգամավոր Զարուհի Փոստանջյանի հետ երեք վիճաբանած գեներալ Սեյրան Սարոյանը չի արժանանա Գալուստ Սահակյանի նկատողությանը։ Սա հիմնարկ չէ, որ ազգային ժողովի նախագահ նկատողություն անի։ Իհարկե ազդեցություն ունեն, բայց Սարոյանին պիտի մի քիչ առանձնացնենք։